Սիրելիներս, ողջույն ուզբեկական խոհանոցից սամսաներ եմ պատրաստել։ Շատ հեշտ տարբերակ է, մնացեք ինձ հետ, որպիսի տեսնեք իմ պարզ պատրաստած եղանակը։ Սկզբից պետք է պատրաստենք դեխմորը, միջուկը պատրաստի եփած միջուկ եմ վերցրել, իսկ խմորի համար վերցնում ենք 2 ձու, 1/2 լիտր գոլից տաք կաթ, 1 սուրճի բաժակ բուսայուղ եմ լցնում փափկության համար, դե աղը պարտադիր է, որպիսի անալի չլինի 1 թեյի գթալ, և 1/2 թեյի գթալ խմորի չեմ ավելացնում, որպիսի այն փափուկ լինի, փափուկ ստացվի, և շաղում ենք խմոր, խմորի ալյուրը չեմ չափել, բայց պատրաստելուց գիտեմ արդեն, որ այսքան կաթի համար ինչքան պետք է օգտագործեմ, ես մոտավորապես մաղել եմ արդեն ամանի մեջ և ամանից վերցնում լցնում եմ, այստեղ օգտագործելու ենք 5-6 բաժակ ալյուր, դուք էլ խմորը պատրաստելուց կնայեք, որ ինքը պինդ այսպիսի խմոր ստացվի, և նաև փափուկ լինի, այսինքն հանկարծ խինկալու խմոր չանեք, այ այսպիսի փափուկ խմոր։ Սեղանին ալյուր ենք շաղ տալիս, խմորը դատարկում ենք սեղանին, կիսում ենք 2 մասի, կարող եք կիսել 4 մասի, ինչպես կցանկանաք, բայց շարունակությունը պետք է լինի այնպիսին, ինչպիսին ես եմ արել, ինչպես ես եմ արել։ Ուրեմն 2 գնդի ենք բաժանում խմորը, հիմա յուրաքանչյուր գունդը բացելու ենք շատ մեծ, իրենք մեծ գնդեր են և պետք է բարակ բացենք ու շատ մեծ է ստացվում։ Հիմա առաջի գունդն է սա, բացեցի, դրեցի, ծալեցի հենա, դրեցի կողքի, հիմա երկրորդ գունդն եմ բացում։ Պետք է վրան հալված յուղ կսենք, կարող եք ձեռքով կսել, կարող եք վրձինով կսել, ինչպես ուզում եք, բայց մի շերտ պետք է ամբողջ երեսին տարածենք հալած յուղը։ Յուղը տարածելուց հետո ընդհանուր հա օգտագործել եմ 1 սուրճի բաժակ հալված յուղ։ Տարածելուց հետո փռում ենք վրան երկրորդ բացած գունդը, ձգելով հավասարեցնում ենք, հետո լցնում ենք մնացած յուղը, վրձինով տարածում ենք և պետք է այն ծալենք։ Ահա այսպես ենք ծալում, աջից ձախ, ձախից վրա ենք բերում, եզրերը հավասարեցնում ենք, նույն շերտավոր խմորի պես, ուղղակի սա բավականին շատ մեծ է։ Հիմա կուզեք 2 տակ ծալեք, ընդամենը վերցրեք տարեք մինչև վերջ, կուզեք հետ բերեք 3 տակ ծալեք, ինչքան շատ ծալեք, այդքան շերտերը շատ են ստացվելու։ Հիմա սա դնելու եմ ցելոֆանի մեջ, տեղափոխեմ սառնարան, եթե սառնարան, ապա 1 ժամ, իսկ եթե սառցախցիկ, ապա 1/2 ժամ։ Այստեղ սիրելիներս, միջուկը ես եփած միջուկ եմ լցնելու, տանը ունեի իշլի քյուվթայի միջուկը ընկույզով պատրաստի վիճակում, ընդհանրապես ավելացնում եմ մի քիչ կտրատած կանաչի և գլուխ սող, որպիսի հյութեղ ստացվի, և օգտագործում եմ որպես միջուկ։ Այստեղ պետք է կտրենք ապսեի չափով շրջանակներ, տեղավորենք ինչ-որ աղցանի ամանի մեջ, փոքրիկ աման ենք վերցնում կամ բաժակ, տեղավորում ենք մեջը, դե խորությունից է կախված, թե ինչքան միջուկ կլցնեք, 2 ճաշի գթալ ես միջուկ լցրեցի, և համեմատաբար այդ քսակի մեծ կլորակից ավելի փոքր կտրում ենք բաժակով և դնում ենք որպես կափարիչ միջուկի վրա և ձևավորում ենք, այսպես դարսերով տեսք ենք տալիս, ստանում ենք քսակ, որպիսի տեսքը գեղեցիկ լինի և ինքը կացայան նման լինի, որ միջուկի հյութը մնա հենց խմորի մեջը։ Ավելի հյութեղ է ստացվում, երբ միջուկը լինում է հում մսից,
Շատ համեղ է լինում, երկու տարբերակով էլ համեղ է, բայց դե իսկական բաղադրատոմսը ուզբեկների հումմիսն է, կլինի տավարի թե հավի։ Ահա, այսպես գեղեցիկ քսակը ստացանք, կացսան կամ ստացանք, հիմա ամանից հանում ենք և լապշայանման 3 կտոր ենք վերցնում ու հյուս ենք անում։ Գեղեցիկ հյուսում ենք, հետո այն ձգում ենք և այդ դարսերի ներքևի մասից ամրացնում ենք, որպիսի ավելի գեղեցիկ ստացվի։ Այ այսպես։ Շատ գեղեցիկ է ստացվում, ինչպես միշտ ես տանը հյուրեր ունեմ, մի քիչ շտապում եմ, արագ-արագ եմ անում, խմորը չեմ հավաքել դեռ, որովհետև ավելի փոքրնել եմ պատրաստում, դեռ պետք է ինձ, դրա համար սեղանս հավաքած չէ։ Երեսին ձվի դեղնուց եմ քսում, կարող եք հյուսերին էլ քսել, բայց ինքը վառարանում չի հասցնում կողքերը կարմրի, միայն երեսի մասն է կարմրում և տակի մասն է եփվում։ Այսպես տեղափոխում ենք 200 աստիճանի տաքացած վառարան, մոտավորապես 30-ից 40 րոպե պետք է ջեռոցում թխենք։ Հիմա կտեղափոխեմ և ուշադիր կլինեմ, թե ինչքան ժամանակում թխվեց։ Ահա, սիրելիներս, թխեցի 30 րոպե, շատ գեղեցիկ են ստացվել, շատ նուրբ, հետաքրքիր տարբերակ է, բույրն էլ շատ անուշ է տարածվել, խորուրդ կտամ, դուք էլ պատրաստեք, մի քիչ ձևավորումն է ընթացքով շատ, բայց դե գեղեցիկ արդյունքի համար ես երբեք չեմ փոշմանել, որ ժամանակ եմ ծախսել, և հետո ուտելուց, երբ գովաբանում են և բոլորն են հավանում, ավելի շատ ես ոգևորվում և փորձում ես ավելի հետաքրքիր ուտեսներ պատրաստել։ Դե սիրելիներս, ես հիմա սա կհյուրասիրեմ իմ հյուրերին, իսկ այս մեկը կկտրեմ, որպեսզի դուք տեսնեք միջուկը։ Ահա սիրելիներս, ևս մեկ ուտեստ կարկանդակ իմ խոհանոցից ձեզ, եթե հավանեցիք, շատ անուշ է բույրում և ընտեղից էլ հենց գովեցին արդեն, եթե հավանեցիք, մեկնաբանության դաշտում գրեք, իսկ ես ձեզ այն ճանչապ շնորհակալ եմ, որ միշտ դիտում եք իմ տեսանյութերը։